Բարև ձեզ, Արցանց առավոտի եթերում 4 ստուդիան է, այսօր մեր հյուրն է առողջապահության նախկին նախարար Երևանի մխտար հերացու անվան պետական բժշկական համալսարանի ռեկտոր Արմեն Մուրադյանը։ Բարև ձեզ, պարոն Մուրադյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Այսօր մեր զրույցի մեծագույն մասը քովիդի վերաբերյալ է լինելու, և ես ուզում եմ սկսենք մեր զրույցը քովիդի վարակվան նոր դեպքերից։ Ես մի քանի ցուցանիշ եմ առանձնացրել։ Երեկվա տվյալներով 6299 թեստավորումից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 194 նոր դեպք, իսկ այսօր 4875 թեստավորումից 20 նոր դեպք։ Այս դինամիկան ինչի մասին է խոսում, ինչ շրջան է սկսվում Հայաստանում։ Նախ ուզեի, որ մեր կնդիրը առաջի հերթին այս թվերի մեջ չխճճվի, որտեղ որիցոր նոր վիճակագրական տվյալներ է, ավելանում են։ Այդ վիճակագրական տվյալները կարող են փոփոխական լինել, պարբերաբար կիզակետերի հասնելով, և այդ պիկը, որը որ ասում են, պարբերաբար ամենալիքի ընթացքում կարող է շփոթմունքի մեջ թողել։ Մենք պետք է հասկանանք, որ մենք նոր իրականության մեջ ենք, և այս խնդիրը դրվակային չէ, այլևս երբեք չի լինելու այն, ինչ եղել է մինչև կովիդյան շրջանում։ Այլևս մենք պետք է հասկանանք, որ նոր իրականություն է հանրային շահի իրականություն է։ Սա այն նկատի ունեմ, որ պարբերաբար ալիքներ են լինելու, պարբերաբար թվերը բարձանալու են, պարբերաբար նոր դեպքեր են լինելու։ Այո, ցավոք սրտի նաև կան վատ ելքով խնդիրներ, դեպքեր, մասնավորապես աշխարհում 1.5-2.5% մահաբերություն ունի այս խնդիրը, և օրեկան վիճակագրությունը կարող է ուղղակի շփոթացնել։ Մենք պետք է սկզբունքների վրա կենտրոնանանք, մասնավորապես առաջի սկզբունքը դա նաև, որ այո, սա իրականություն է, կովիդը կա, և այս քննարկումները, որոնք որ անցյալ տարի այս ժամանակ դեռևս շարունակվում էին, կա, չկա, դա անհետեր քննարկում է։ Երկրորդ սկզբունքը դա նաև, որ կան ինֆեկցիաներ, որոնք որ կառավարելի են և կառավարելի չեն։ Պետության առողջապահության խնդիրն է յուրաքանչյուր ինֆեկցիոն բռնկում, առավել ևս պանդեմիկ բռնկում կամ պանդեմիան հենց ամբողջությամբ կառավարելի պահել։ Կառավարելի պահել կարելի է, եթե համաճարակաբանական գործիքներ են իրականացվում, օգտագործվում, և ամենաէֆեկտիվ գործիքներից մեկը սա կառավարելի պահելու համար սա պատվաստում է։ Սա պետք է ընկալենք և հասկանանք, որ մինչև հունվար ամիսը, երբ դեռ աշխարհում չկար այդ կառավարելի գործիքը, կիրառվում էին գործիքներ, որոնք հիմնականում ունեին միտում չտարածվելու, ունեին միտում բուժական գործընթացը լավացնելու, նոր մահճակալներ բացելու, ինֆորմացիոն դաշը, պանդեմիկ ինֆորմացիոն դաշտը փոփոխելու։ Հունվար ամսից ևս իրավիճակ փոխվեց, արդեն աշխարհում կա պատվաստանյութ։ Այս պահին կան հարյուրավոր պատվաստանյութեր, որից մի քանիսը շատ տարածված են, և մենք պետք է կարողանանք ըմբռնումով մոտենալ, որ պատվաստումը սա կամավոր գործիք է և ոչ պարտադի։ Հիմա պատվաստումների մասին պարոն Մուրադյան խոսենք, նա բուժօգնության տեսակ է արդեն, այո, և նա չի կարող լինել բռնի ուժով կամ պարտադրաբար։ Եվ այլևս մեզ հետ կորոնավիրուսի դեմ պատվաստումը պետք է ապրի, մենք պետք է անընդհատ հանրությունը պատվաստվի։ Խոսքը մենք կորոնավիրուսի մասին չէ։ Ընդհանրապես այո, պատվաստումները, բայց սա նոր երևույթ է, ու մարդիկ մի տեսակ վախերով են մոտենում, շատ ուսումնասիրված չի, պատվաստումներից խոսեցիք դրա համար։ Ուսումնասիրված չէ, բայց տեսեք, եթե ցանցային մշակույթը, այս ցանցային մեր առօրյան լիներ, երբ որ մենք պոլիոմելիտ էինք հաղթահարում կամ բնական ծաղիկներին հաղթահարում, համոզված եմ, որ մենք չենք հաղթահարի։ Այո, սա նոր իրականություն է ցանցային մեր կուլտուրան, և մեր երեխաները, որոնք այդ ինտերնետ մաուգլի այդ համախտանիշը արդեն կա, որենք նոր իրականության մեջ են մեծանում այդ երեխաները, նրանց թելադրումը, ցանցը, արժե համակարգ, վարկագից, նոր մոտեցումներ ցանցն է ձևավորում։ Մենք պետք է կարողանանք տարանջատել մասնագիտական խնդիրները, թողել մասնագետների, և վստահությունով լցված լինենք դեպի այդ մասնագիտական կարծիքը։ Այսօր, երբ մենք հյուրընկալել ենք մեր գործընկերությունը Բարաֆեյանի բժշկական համալսարանում, հարց հնչեց դահլիճում. ինչու պետք է հավատան, ինչու պետք է բնակչությունը հավատա։ Մի պահ սպասեց և ասեց, իսկ ինչու են հավատում, երբ որ վիրաբույժը առաջարկում է վիրահատություն, ինչու են հավատում գիշերվա ուշ ժամին։ Այդ վստահության խնդիրը պետք է լինի անպակաս մասնագիտական դաշտում։ Մասնագիտական դաշտը հետևյալն է. կառավարելի պահել յուրաքանչյուր ինֆեկցիոն գործընթաց երկրում,
Եվ մենք ունեցել ենք 1%-ից նվազ մահվան դեպքեր բոլոր ինֆեկցիաներից վերցած Հայաստանում լավագույն համաճարակաբանական վիճակն է եղել։ Սա պետք է ընկալ, ինչքան էլ չենք քննադատում մեր առողջապահական համակարգը։ Մենք պետք է նաև հասկանանք, որ մենք ունեցել ենք լրջագույն ձեռքբերումներ, օրինակ նույն ԴԱՀ-ի հետ կապված խնդիրները, որ մենք առաջիններից մեկն էինք, որ հաղթահարեցինք մորից ավակին չփոխանցելը, տրանսմիսիան կտրելը։ Մինչև 1% մահացությունը զսպվածություն պահելը, այսինքն կառավարելի պահելը, բարձր տոկոսով պատվաստումների մեր ծածկույթը 98-99% անգամ հասնող առանձին մարզերում։ Հիմա մենք արկախված վիճակի մեջ ենք հայտնվել, երբ կա գործիք, երբ աշխարհը կարողացավ ստեղծել, քաղաքակիրթ աշխարհը հունվար ամսից կարողացավ ստեղծել, բայց մենք պնդում ենք հետևյալը. ես կհիվանդանամ, ունենամ հակամարմիններ։ Աշխարհում արդեն շրջանառվում է դելտա շտամը։ Այս ամեն ինչի առկայության դեպքում մեր Հայաստանում մոտ 10 օր առաջ 2% էր պատվաստման մակարդակը, գուցե հիմա մի փոքր ավելացել է։ Նախ դելտա շտամը աշխարհում ամենատարածված այսօր ենթատեսակն է, եւ մոտ 90% այսօր պայմանավորված է հենց այդ շտամի բռնկումները։ Շատ արագ է տարածվում, բավարարակությունը շատ ավելի բարձր է, քան նախորդ շտամին ալֆայինը։ R-on, այսպես կոչված իր փոխանցման ցուցանիշը, երբ որ քանի հոգու կարող է մեկ հոգի վարակել, ավելի բարձր է, մինչև 5-6 է հասնում մեկ հոգին, շատ ավելի երիտասարդ տարիքում հիվանդացությունը, շատ ավելի արագ, եթե նախկինում մինչև 14 օր էր տևում, մինչև թոքաբորբի ամենավառ պատկերը, ծանր դեպքերը, վերակենդանացման բաժիններ հասնելու դեպքերը 10-14 օրը, այս պարագային հասնում է 2-3 օրվա մեջ, մինչև լուշ թոքաբորբ։ Եվ իհարկե մենք պետք է հասկանանք, որ դելտա շտամ, մյուսը գլնի գամմա շտամ, զետա շտամ, այդ բոլոր շտամերը դա դառնալու է մեզ համար առօրյա քննարկման խնդիր։ Մենք սկզբունքը պետք է հասկանանք, պահելու ենք մեր հասարակության մեջ առհասարակ համաճարակաբանական վիճակը կառավարելի, թե մշտապես քննարկելու ենք այսօր այսքան տոկոս, այսօր այսքան մահ, իմ հարևանը էս սենց արեց, մյուս ռեանիմացիայում տեղ չկար, թթվածնի խնդիր ունեինք, բժիշկները չընդունեցին։ Այսինքն մենք պետք է կարողանանք սկզբունքը մեր համար զտել եւ այդ սկզբունքը հետեւողական իրականություն դարձնել։ Դուք ինչպես եք տեսնում այդ կառավարում, հիմա ինչպես է կառավարում ձեր կարծիքով։ Ես տեսնում եմ, որ քաղաքակիրթ երկրները 5 անգամ, 20 անգամ արագ կառավարելի պահեցին, դա եւ տեսեք վիճակագրական տվյալներ ասեմ, որը որ խոսում են, հարուստ երկրները շատ արագ պատվաստեցին իրենց բնակչությունը։ Շատ արագ դա ինֆորմացիոն դաշ ձևավորեցին, դա որոշակի գործողություններ եւ սահմանափակումներ մտցրեցին, օրինակ երկրներ կան, որտեղ ՊՇՌ-տեստը պահանջում են արդեն 72 ժամով մեջ, քո իրավունքն է մի պատվաստվի, բայց 72 ժամ մեկ ՊՇՌ-տեստ կբերես։ Կարծում եմ, որ դա էֆեկտիվ գործիք է, կարող են կիրառել։ Այս պայն օրինակ Ֆրանսիան, Անգլիան այդ հայտարարեցին արդեն, բժշկական անձնակազմերը տարան այդ ուղղությամբ, որ անպայման կամ ՊՇՌ-ն բեր կամ պատվաստվիր։ Տրանսպորտը, հանրային վայրերը, այս մասով արդեն ունեցել եմ խոսելու, որ սա գործիքներ են, որոնք իրարում, բայց ամենամեծ գործիքը սա կրթական խնդիրն է, որ մարդիկ պետք է կարողանան տարանջատել այդ մակերեսային ինտերնետ տարափի ինֆորմացիոն ֆունդամենտալ ակադեմիական կառուցված ունեցող կրթությունից։ Հեռուստատեսությամբ սոցիալական գովազդների միջոցով անդադ խոսում են քովիդի վարակի վտանգավորության, պատվաստման արդյունավետության, հա, այդպեսի տեղեկատվական բաներ են գնում։ Նախարարությունն այդ ամենն անում, դա բավարար չի արդյոք։ Կարծում եմ, որ կրթությունը դա ոչ միայն այդ գովազդային տեսահոլովակներն են, այլ հանրային ձևաչափն է, վարկագծի, թե ինչպես ես դու վերաբերվում հանրային վտանգներին եւ արդյոք քո իրավունքը գերիշխում է հանրային վտանգից, երբ դու ասում ես իմ իրավունքն է եւ ես իմ իրավունքին լինելու եմ տեր, ուզեմ կանեմ, ուզեմ չեմ անի, իրավունք չունեք ինձ պարտադրել։ Կրկնում եմ նորից, որովիցե մեկը իրավունք չունի պարտադրելու բժշկական օգնություն, բացի դատարանի որոշումներից հատուկ դեպքերում կամ անգիտակից վիճակում կոնսիլումներն հատուկ ձևաչափեր կան դա իրականացնել։ Սակայն սա իրավունք հանդիսացող է, ոչ թե պարտադրանք հանդիսացող է։ Մեր համանդրությամբ մենք պարտավորվել ենք առողջությունը ապահովել, բայց ոչ պարտադրել ենք մարդկանց բուժօգնություն։ Ես սա բուժօգնության տեսակ է։ Մարդու համանդրական իրավունքն է պատվաստվել, թե չէ։ Մենք պետք է կարողանանք հասնել այն մակարդակի, որ մարդիկ ուզենան սա անել, եւ ինչքան շուտ դա ուզենան անել, այդքան ավելի հեշտ կլինի, այդքան ավելի տնտեսապես արդյունավետ կլինի մեր երկրում, վիճականի նման խնդիրներ ունեցող երկրում։ Մենք
օր ենք կորցնում, մենք արևշատ օրեր ենք կորցնում, բարիզբուն իմաստով ամառային օրեր, երբ դեռ չկա բռնկում, եւ որ նայում ես համաճարակային այդ բռնկումները անցյալ տարի մարտ ապրիլ, որ հասավ հունիսին կիզակետին, երկրորդ կիզակետը ամենաբարձր մահվան դեպքերով եղավ նոյեմբեր ամսին, դրամբանական իրավիճակ էր, որը մենք չենք կարողանա զսպենք, եւ երրորդը եղավ ապրիլ մայիս ամիսներին, երբ նայում ես այդ ինտերվալները շատ տրամբանական հասկանում ես, որ օգոստոսի վերջ եւ սեպտեմբերի սկիզբ երկուսը մեկնարկեն դասընթացները եւ հանրային տրանսպորտը նորից ծանրաբեռնուի եւ լսարանները կլցվեն ուսանողներով, դպրոցները աշակերտներով, շարժ կարողա բերի նոր բռնկումների եւ դա անխուսափելի է լինելու։ Գիտեք, այս հարցի լուծումը կոլեկտիվ իմունիտետն է։ Կոլեկտիվ իմունիտետ։ Կոլեկտիվ իմունիտետ նշանակում է 70%-ը միաժամանակ, սա ընդգծում է միաժամանակ։ Ինչու, որովհետև այդ իմունիտետը սպառվող ռեսուրս է։ Չես կարող ձեռք բերել այսօր եւ նրան ամբողջ կյանքով ծմա ասես ես ունեմ։ Նա 8 ամսվա ընթացքում միջինը, միջև 1 տարի սպառվելու է։ Եվ որ ասում են ես հիվանդացել եմ, դա սպառվող ռեսուրս է։ Ի դեպ, հիվանդանալը շատ ավելի քիչ է տալու հնարավոր իմունիտետի ուրեմն խտանում, քան պատվաստելը։ Քննարկել պատվաստանյութեր, նրանց կողմնակի էֆեկտներ եւ այլն։ Գիտեք, եթե մենք ունենք ընտրություն հիվանդանալ կամ պատվաստվել եւ անխուսափելի է լինելու դա հանրության համար։ Իդեպ, շատ կարեւոր ցուցանիշ, երբ 20%-ով պատվաստվողների թիվը բարձանում է երկրում, եւս 20%-ը պատվաստվեց, չպատվաստվողները շահում են, որովհետեւ այդ կոլեկտիվ իմունիտետը այս պատվաստվածների հաշվին լրանում է, նրանց մեջ երկու անգամ նվազում է հիվանդացությունը։ Մյուս գլոբալ ցուցանիշը, հիվանդանոցներում պարկել են հիմնականում 98%-ը չպատվաստված պացիենտներ աշխարհով մեկ։ Մահացածների 99.5%-ը եղել են չպատվաստվածներ։ Այս բոլոր ցուցանիշները հուշում է արդեն խոշոր ծերը, որ սա վստահություն ներշնչող գործընթաց է, եւ չեմ ասում, որ քաղաքակրթությունը սա արդեն տասնյակ տարիներ օգտագործում է, եւ մեր երկիրը լավագույններից մեկն է, մեր երեխաները պատվաստված են նախ, սթափվել է պետք, մեր երեխաները պատվաստված են։ Այո, այդ շտամերը նույն մուտացիային են ենթարկվում, բոլոր շտամերը։ Ինքը հակազդում է, մեկ իրան պայքար մեկ իրան, մեզ հակազդում է, կենդանի, ասենք, փոքրիկ, դժվար է իրան ասել կենդանի օրգանիզմ, բայց ինքը ԴՆԹ պարունակող կամ ՌՆԹ պարունակող, ասենք, ինքը ունի իր բանաձևը, որը որ ներխուժելու է եւ տարածվելու է, եւ հասարակությունը պետք է անպայման ունենա կոլեկտիվ պաշտպանվածություն եւ հանրային շահ ճանաչի, ոչ թե քարաշ քանդելը, որ փողոց սարքենք, այլ հանրային շահ ճանաչի բոլորիս առողջությունը։ Շատ լավ համեմատություն արեցիք։ Հիմա պարոն Մուրադյան, ես ուզում եմ իմանալ, եթե դուք լինեիք նախարար, հա, ձեր ասածը, ինչպես էիք անելու։ Մարդը ասում է, ես չեմ պատվաստում, չեմ վստահում, բայց մյուս կողմից կա, այո, գերակա հանրային շահ, քանի որ պատվաստվելուց հետո եւս չի երաշխավորվում, որ չեմ վարակվի, կվարակվեմ, թեթև կտանեմ եւ այլն, բայց ամեն դեպքում կա խումբ մարդկանց, որոնք ռիսկի խմբում են եւ այլն, ի վերջո տնտեսական շահ կա, մարդը չի գնում պատվաստի, ի՞նչ էիք անելու։ Պարտադիր էիք, դա պետք է պարտադիր դարձնել, ինչպես շատ երկրներում անում են։ Պետք է լինել դրա համար, որ այդ բոլոր հարցերի պատասխաններում յուրաքանչյուր անդամ հասարակության մեջ պետք է կարողանա ինքը ձևավորի իր լուսավորչական տեսակետը։ Միգուցե սա պաթոսով է հնչում, բայց առանձնահատուկ սա վերաբերում է բժիշկների։ Դա դրաստի երկարաժամկետ ինչ-որ բան ամիջ է։ Շատ ճիշտ եք ասում։ Երկարաժամկետ եւ պատրաստվեք, որ սա երկարաժամկետ մեզ հետ է լինելու։ Այլևս մենք միշտ ապրելու ենք իմուն համակարգի անվտանգության դաշտում։ Այլևս դա չի բացառել, որովհետև աշխարհը ցնցվեց այս դերևս չարաբաստիկ պիլոտով, կովիդով։ Ես կարծում եմ, որ սա կրկնվելու է, սա կրկնվելու է անգամներով, սա կրկնվելու է առանձին ռեգիոններում։ Մենք պետք է պաշտպանված լինենք, մեր իմունային համակարգը պետք է լինի պաշտպանված, եւ այդ առումով մենք չպետք է զերծ մնանք քաղաքակրթական գործիքներից, որով ամբողջ աշխարհն է օգտվում, եւ մենք ասենք, որ մենք սպասենք մի հատ ձեզ մոտ, տեսնենք այդ 60-70%-ը, որ ԱՄՆ-ում պատվաստվել եք, տեսնենք ինչով ավարտվելու, հետո մենք կորոշենք հայերով, մենք պատվաստվելու ենք թե ոչ։ Սպասեք։ Բացարձակ չեմ կարծում, որ մեկի մոտ մեծ հետաքրքրություն է առաջացնելու, արդյոք մենք պատվաստվել ենք թե չէ։ Առավել եւս, ասեմ ձեզ, որ այսօր պատվաստանյութը այդքան շրալ չի բաշխում աշխարհում։ Նա բաշխում է հատուկ ծուցումներով եւ ոչ միայն տնտեսական, նաեւ քաղաքական ծուցումներով։ Եվ սա իրականությունն է, պետք է այդ իրականությունը ճանաչել։ Այդքան չկա դեղաչափեր,
որ ամբողջ աշխարհը այսօր պատվաստ են։ Մենք բոլորս դա քաջ գիտակցում ենք։ Եվ ասեմ ձեզ, որ այն մարդիկ, որոնք պատվաստվել են արդեն մեկ անգամ, նրանք էլ ունեն դիսկրետ ժամանակահատված, որից հետո նորից պետք է պատվաստվեն։ Եվ մենք պետք է կարողանանք հասկանալ, որ համակարգված պետք է լինի եւ ժամանակային առումով հնարավորինս շատ մարդ միանգամից մի ուղղության մեջ, եւ ոչ թե տարբեր ժամանակահատվածներում։ Դա կբերի անընդհատ կրկնավարակների հնարավորության, հնարավոր համաճարակաբանական գործիքների կիրառման։ Լոկդաունը ինչ տնտեսական գին մենք տվեցինք լոկդաունի համար, սոցիալական, կրթական, մշակութային, ինչ ընկճախտեր դա առաջացրեց, ինչքան մարդկանց բախտեր խիատուրվեց, այսինքն չի կարելի տենց ուղակի վերաբերվել նրան որպես թե մի հատ էլ կմցնեն։ Պատրաստում են ինչ-որ սահմանափակումների փաթե դաշնան։ Պետք է վերջո ասեք, խնդրում եմ, պետք է պարտադիր պատվաստումներ ասենք ուժ աշխատողների շրջանում, տարեցների, հա, խնամքի, կենտրոնների, աշխատակիցների շրջանում։ Ոչ մի դեպքում պարտադիր բուժօգնությունը չի կարող լինել ընկալված եւ արդարացված։ Չի կարող լինել։ Հավատացնում եմ ձեզ, եթե նախադեպ սարքենք մի բան պարտադիր սկսենք անել, դա կարող է բերի նախադեպային որոշումների, թե ում ինչ բուժօգնություն է պետք, հավատացնում եմ ձեզ, որ կարիք ունեցողներ կարողա լինեն, եւ ոչ միայն սոմատիկ, այլև մենտալ առողջության շտկումների։ Այդ չի նշանակում, որ պետք է հարկադիր մենք գնանք էլի վերադառնանք տարիներ առաջ, երբ որ մարդկանց ասում էին հոգեկան առողջության հետ պետք է ուժման գործընթաց անցնի։ Ոչ մի բուժօգնություն չպետք է լինի նման կերպով հանրային, դա դատարանի որոշում, հատուկ դեպքեր, բայց այս պարագայում պետք է մենք գիտակցության վրա այդ ազդեցություն ունեցող մարդիկ, հեղինակություն ունեցող մարդիկ, opinion leader-ները, իրանք չպետքա որովից եկեք քուշեն եւ փոքրաոքություն դրսեւորեն, չխոսեն, որտեւ կարողա տարապ կա մի հատ այդ հայոյանքների անեցքներ։ Վախենան դրանից։ Այո, որ հեսա Facebook-ով հայտարարք կանեն քեզ։ Ու արեք, եթե բժիշկ կա եւ նա հասկանում է, առավելևս նա հասկանում է։ Հասկանում է հնարավոր նրա հետևանքները եւ դեմագոգիայի է վերացնում ուր ապացույցները։ Չկա ապացույցներ։ Մինչեւ ապացույցները բերեն ուշեր լինելու աշխարհում մեծ քանակությամբ մարդիկ է մահացել արդեն։ Բացի այդ մահերից, տեսեք, նույն տուբերկուլոզը, որը որ ինքը հանրային վտանգ էր եւս ներկայացնում, աշխարհում բարձացել է տուբերկուլոզից մահերից, որտեղ ամբողջ ռեսուրսը գնացել է հիմա կովիդի վրա։ Մեր երկրում հաշվարկ կա, ինչից մենք զրկվեցինք եւ ինչ հետևանքների դա կբերի առողջապահական, ինսուլտների, շաքարային դիաբետի, ուռուցքների տեսանկյունից, ինչ բեռը հասնելու 2-3 տարի հետո այս համակարգին, եւ ոնց ենք մենք վաղաժամ մահացությունից սկսելու նվազեցնել։ Ամերիկայի նման երկիրը 1.5 տարով պակասել է միջին կյանքի տևողությունը։ Ամերիկայի միացյալ նահանգներում 1.5 տարով նվազել է, այդ Հայաստանում չի նվազելու։ Այդ 65 տարեկան, որ մենք վաղաժամ մահացություն ենք քաշում, որոնք որ համախառն արդյունք չեն տալի, ել չեմ ասում բացի նյութական կորուստներից, նաև մարդկային ամենածանր կորուստը, որ ընտանիքի համար։ Դելտան նաև, եթե սկզբնական շրջանում ասենք, որ մենք չենք կարող մնալ տենց ստերիլ վիճակում, եւ ուշով նայեք, թե ոնց են այդ երկրներում հաջողություններ գրանցում, Իսրայելում, Ամերիկայում, եվրոպական երկրները, Եվրոպան արդեն սկսեց դնել ոչ թե միայն պարտադիր հանրային վայրերում QR կոդ, այն լավ փշերը տեսնի, ապահանջ դրեց։ Մի պատվաստվի։ Գնա 3 օրը մեկ ստուգվի, դա քո իրավունքն է, բայց նաև հանրային շահը պահանջում է, որ դու ստուգված լինես, որ մենք հավաքվենք տաղավարում։ Ես ուզում եմ իմանալ, որ բոլորը ստուգված են, առավելևս հանրային տրանսպորտում կամ հանրային յուրաքանչյուր վայրում, որ բոլորը ստուգված են, որ իմ ընտանիքը ես ապահովված եմ, պետությունն է դրա երաշխավորը։ Հունաստանը պարտադիր պատվաստման հավաստագիրը հարկավոր, որպեսզի որևէ սրճարան կամ այդպես հանրային ինչ-որ վայր մտնի։ Ցինիզմի է հասել եւ ցնցող մակարդակի, ասենք, խնդիրներա, երբ որ այդ QR կոդը սկսում են վաճառել։ Նման երևույթներ եւս կան առանց երկրներում, որտեղ սա հասարակական ցորձություն չի, բայց փոքր դեպքիչ դեպքեր, մեծ թվով մարդկանց կյանք վտանգելու հանցագործություններ, որ QR կոդը վաճառվում, ուղղակի ֆիքսվում է։ Կարծեմ Ամերիկայում էր դա բացահայտվել, երկրներ կան, որտեղ որ նման չարաշահումներ եղել են։ Զարգացած երկրներից խոսեցիք, ես ուղղակի ռեպլիկի կարգով ասեմ, եթե չեմ սխալվում, հենց Իսրայելում էր առաջարկվում էր նույնիսկ քրեական պատասխանատվության ենթարկել, հա, անձը, որը կարանտինի այդ պայմաններն է խախտում, կովիդի հետ կապված այդ որևէ խախտում է, հա, թույլ տալիս իրեն, ուզեմ ասեմ, կան երկրներ, որոնք, այո, հարային շահիթերը, որ ձեզ մոտ կա, բայց քրեականացված չեմ ես մոտ։ Մեր մոտ եթե քրեական պատասխանատվություն է, եթե գիտեք, որ հիվանդությունը կա, իրազեկեք, եւ այնուամենայնիվ, օրինակ, բժիշկ ես, իրազեկ ես, որ դու հիվանդությունը ունես,
Բայց այնուամենայնիվ մտնում ես վիրահատարան եւ շարունակում ես գործը տանել կամ գնում ես եւ շարունակում ես քո բժշկական գործները։ Ես չեմ ասում մնացած ասպարեզներում։ Իմանալով հանդերձ։ Այո, մենք մատերիալանքով ենք նայես իրավիճակում, որտեղ մի իրավիճակ է ստեղծվել օպերատիվ, երբ որ պետք է կտրուկ որոշումներ եւ էֆեկտիվ աշխատանք, բայց կյանքը թելադրելու է ինստիտուցիոնալ մոտեցումների պահանջարկ։ Մենք չենք կարող անդադար օպերատիվ վիճակում կոവിഡ് հաղթահարելով մսխելով համակարգը շարունակել։ Պետք է լինի արդեն համակարգված մոտեցումներ։ Պարոն Մուրադյան, ինչ կարծիք ունեք, այդ խոսեցիք, որ աշխարհում հա պատվաստանյութի COVID-ի դեմ պատվաստանյութի շատ մեծ պահանջարկ կա, եւ իսկապես դժվարաշատ երկրների համար ձեռք բերել չի բավականացնում պատվաստանյութը, բայց մեր երկրում հա ես ուղղակի փոխանցում եմ հա որոշ քննադատների այդ մտքերը, օտար երկրացիներին անվճար Հայաստանում պատվաստելը։ Նախարարությունը, հա կառավարությունը պարզաբանում է, որ սա ոչ միայն մարդասիրական ժեստ է, նաև տնտեսական օգուտ է տալու։ Ես ձեր կարծիքն եմ ուզում իմանալ այս իմաստով, հա լավ ենք անում, վատ ենք անում, որ իրանցիներին անվճար, ոչ միայն իրանցիներին, որտեղ տարբեր, հա նաև ռուսներ են գալիս, ես այն օրը տեսա նաև Բրազիլիայից քաղաքացիներ կան, պատվաստվում էին Աստրազենեկայով, ի՞նչ է կարծում։ Ախ, նորից կկրկնեմ բուժողության տեսակը։ Եվ մենք կներեք շարունակեմ միտքս, եւ ի վերջո մենք չենք հասկանում այս ամբողջ պատվաստման հա մեջ, ի վերջո հայերի պատվաստ տեղացիների հա պատվաստման տոկոսը որքան է, որպեսզի նաեւ հասկանանք հանրային իմունիտետ ձեռքաբերվելու թե ոչ եւ երբ կլինի այդ։ Բուժողության տեսակը, եւ եթե անհետաձգելի բուժողության կարիք ունի մարդ, մեր երկիրը իհարկե հաշվի առնելով բազմաթիվ կոնվենցիաներ վառ հասարակ քաղաքակրթության ասենք նաբարձր դրսևորումը մարդասիրությունն է, պարտավոր ենք անենք։ Եվ կարծում եմ տնտեսական օգուտների մասին ես չեմ կարող ասել, որովհետև չունեմ նման հաշվարկներ, բայց եթե հաշվի առնենք, եթե նա տարածվածության բերի եւ ինչպիսի տնտեսական վնասներ կգրի մեր երկիրը, անշուշտ տնտեսական օգտատարությունը բարձր է։ Ինչ վերաբերվում է պետք է անենք դա այնտեղ զանգվածային թե չպետք է անենք, յուրաքանչյուր հասարակություն, յուրաքանչյուր երկիր իր համար որդեգրում է իր արժեհամակարգն ու իր մոտեցումները։ Մենք մարդասիրությունը դրել ենք առաջնահերթ, իրականացրել ենք, այո, հիմա 10 օրից պակաս եթե մնում են Հայաստանում, եթե իրանք պետք է իրանք ասենք կեսությունը 10 օրից նվազ լինի, իրանք անվճար չեն անելու, բայց կպահանջեն PCR տեստեր։ Ես կարծում եմ, սա էլ է գործիք, որը պետք է կիրառել։ Քննադատել այս իրավիճակում երևի թե միայն ասում են ծույլը չի անի, որովհետև երբ որ ես հետադարձ հայացքով նայում եմ այս ամբողջ COVID-ի գործընթացը, այնքան քննադատելու տեղեր կա, բայց երբեք իրավունք չունես քննադատես մի իրավիճակ, որտեղ չի եղել մի ուղղվածության ճշմարտություն։ Աշխարը չի իմացել դա ոնց պետք է վարվի։ Աշխարում եղել է լրջագույն ճգնաժամ։ Եվ ես համոզված եմ, որ սա դրվակ չի լինել, ամենացավալին նա է, որ սա մի դրվակ չի, մի արավիրք չէր։ Սա դառնալու է ինստիտուցիոնալ տևական փորձություն բոլոր երկրների, բոլոր հասարակությունների համար։ Այն հասարակությունները, որոնք որ ավելի կիրթ, ավելի ճիշտ մոտեցում ցուցաբերեն այս փորձությանը, նրանք շատ ավելի արդյունավետ կհաղթահարեն եւ կանցնեն առաջ։ Միթե այդ երկրները այդքան չեն սիրում իրան ժողովրդին։ Այսինքն որովից է մեկի մտքով ողջամիտ կարող անցնել, որ օրինակ Իսրայելի նման պետությունը ուզում է 70% իր բնակչության վնաս տալ, թե չիպավորի։ Այսինքն այս ճղճիմ խոսակցության մակարդակը կենցաղային թույլ չի տալի, որ մենք առարկայացնենք, բայց ցանցը բոլորին հավասարեցրել է։ Առավելևս ով որ շատ ունի դիտումներ, ով որ շատ ունի հավանություն այդ լայքերի եւ շեերների հնարավորությունը, նա ավելի ճշմարիտ է եւ ավելի պրոֆեսիոնալ է դառնում։ Հաջորդը կարող ալնի կամրջաշինությունը, հաջորդ կարող ալնի արդեն ճշգրտությունից դուրս այլ մասնագիտություններ։ Մենք ծուղակի մեջ կհայտնվենք, եթե ժամանակին չստափվենք, չհասկանանք։ Պրոֆեսիոնալները պետք է ունենան վճռորոշ խոսք եւ հանրային կուլտուրա պետք է ձևավորվի։ Մասնագիտության բժիշկներն են այդ ապատեղեկատվությունը տարածում։ Եվ եթե այո, ես համաձայն եմ այդ տեսակետի հետ, որ բժշկական միջավայրում աշխարհում կա 135 միլիոն բուժ աշխատող։ Զոհերի թիվը COVID-ից պաշտոնապես եղել է 6600 մոտավորապես, իսկ այն դեպքերը, որոնք որ եւս ԱՀԿ-ն է հայտարարում, բայց որը որ ուղիղ չեն կապվում, մոտավորապես 115000 մարդ բուժ աշխատող զոհվեց COVID-ի ժամանակ։
տեսեք, ամեն 8-րդն է պատվաստվել ուժաշխատողներից, աշխարհով, ես գլոբալ առումով եմ ասում։ Այսօր մեր հիվանդանոցներում ևս շատ հուսադրող վիճակ չի, 2%, 7%, այսօր հարցեցի հիվանդանոցում, որտեղ ես եմ աշխատում, 9-2% արդեն, շատերը հիվանդացել են, պարզապես նրանք անցան այդ փորձությունով, չէին կարող խուսափել, ես էլ հիվանդացա, չէին կարող խուսափել, մենք անընդհատ հիվանդների հետ էինք, բայց չի կարող դառնալ հիվանդանալը, ուրեմն այլ ընտրանք պատվաստմանը, այո, նա կա ձևավորի որոշ կար ժամանակով ևս էլ իմունիտետ, բայց եթե ժամանակը անցել է, կամ պետք է այդ մարդուն ասենք, երբ ենք քեզ տանում հիվանդացնելու, երբ ես պատրաստվում, կամ երբ ես պատվաստվելու, այսինքն երկու տարբերակ ունես, անել ոչ այն, ոչ այն նշանակում է լինել հանրային վտանգի դաշտում, և սա պետք է գիտակցել։ Էլի շատ լավ օրինակ բերեցիք, մի քիչ կմանրամասնեք, մարդիկ ասում են, չէ, ավելավա ես հիվանդանամ, քան պատվաստեմ, ու երբ որ հիվանդանում են, այնքան հանգիստ են լինում, իրենց կարծիքով 6 ամիս, նույնիսկ 1 տարի կարող են չվարակվել, հա, կարող է առավելություններն ու թերություններն ասել հիվանդանալով է, կապ է հնարավոր իմունիտետ ձեռք բերել, թե միաչափ շատ դաժան մոտեցում կա, շատ դաժան, որը որ ամենաազդեցիկներից էր աշխարհում կիրառվեց, փառք Աստծո Հայաստանում դրան չհասանք, բայց այն երկրներն, որտեղ ցածր տոկոս էր ծածկույթի, առաջարկվեց և մի քանիսում փորձեցին վերակենդանացման բաժամունքներում այսպես ծանուցման տուրեր կազմել, երբ որ տեսնում էին այդ որովայնի վրա, փորի վրա պարկած մարդկանց ծանր շնչելով երիտասարդ, հաջողված, նրա արդյունքում ձևավորված ինսուլտների, ամենածանր հետևանքների սթափվում են, գիտեք 100-ից 80-ը թեթև են տանելու հիվանդացածներից, սիմպտոմատիկ հիվանդությունը, այո, 80-ը թեթև են տանում, 20-ը, միջինացրածն եմ ասում, բերել են հիվանդանոց, այդ 20-ից ամեն 10-րդը, հա, 2-ը, ցավոք չեն կարողանալու փրկենք, դա ալֆայի դեպքում էր, հիմա, եթե դելտա շտամի մասին ենք խոսում, շատ ավելի երիտասարդացել է ընդհանուր, շատ ավելի արագացել է բարդությունները, եթե խոսքը գնում է հիվանդանալուց ավելի շատ բարդություն կլինի, թե պատվաստվելուց ավելի շատ բարդություն, դա այնքան մեծ տարբերություն է, դա անհամեմատելի մեծությունների մասին ենք խոսում, կա այսպիսի մի ալեգորիկ համեմատություն, որ 65-ամյա մարդը պատվաստվելուց ունի նույն ռիսկը, ինչ շանթահարվելու կայծակից, այո, այսինքն փողոց պետք է դուրս չգան այդ մարդիկ, սա նոր իրականություն է լինելու, հավատացնում եմ ձեզ, չենք կարողանալու խուսափենք, այո, կան չբացահայտված կողմեր, չհետազոտված կողմեր, այո, պետք չի մարդկանց խեղաթուրել և ասել չկա վարդություններ, կան վարդություններ, կան, բայց հիվանդանալուց անգամներով շատ, որը որ հիվանդությանն է բնորոշ, մահվան ռիսկը անգամներով շատ, պատվաստվածը կարող է հիվանդանալ, ծանր ձևերով 90%-ով չի հիվանդանալու, դելտա շտամի մասին, միջին ծանրության դեպքի 80%-ը, թեթև ձևերով մոտավորապես 70%-ը, բայց վերակենդանացման բաժին ընկնելու մահվան տոկոսը գրեթե զրոյանում է, սա է ամենամեծ սարսափը, մի ժողովուրդ, որը կորցրել է 5000 մարդ 1 տարվա մեջ կովիդից, շարնակի քննարկել, կառավարելի պահենք այս արավելքը, թե մենք բոլորը սովորել ենք, լիշեք առաջի դեպքը կովիդի մահվան, առաջի դեպքը մեր երկրում ինչ լարվածություն էր առաջացել, այսօր արդեն 200 դեպք ասում են 3 հոգի մահացել են, ոնց որ դա տենց էլ պետք է լիներ, չպետք է տենց լիներ, դա աշխարհում արդեն կառավարելի պրոցես է, և մենք այդ քաղաքակիրթ աշխարհի անբաժան մասն ենք, մեր ամեն ինչով։ Մուրադյան, լինում են դեպքեր, երբ որ հենց բժշկներն են իրենց պացիենտներին, հա, պոլիկլինիկայում լինի կամ հիվանդանոցում, էլի խորհուրդ են տալիս հետաձգել կամ չպատվաստել, էլի սպասել ավելավա հիվանդանան և այլն, այս մասով ծաղում եմ շատ, ծաղում եմ, որովհետև նման բաներ լսել եք, այո, իհարկե լսել եմ, մասնակցել եմ բանավեճերի շատ անվանի բժիշկների հետ, այնպես չի, որ գիտեք, դա չեմ ուզում որովիցե մեկի մասին երրորդ դեմքով խոսել հեգնակով, բայց ուղղակի իր համար բժիշկը չէ, ամենաանվանի բժիշկներից լսել եմ, իհարկե լսել եմ, տեսեք, այստեղ պատճառաբանական խնդիր կա, վերջի 30 տարիները բժշկությունը զարգացել է այսպես կոչված ապացուցական բժշկության դաշտում, այսինքն հստակ ապացույցներ էին պետք,
հետազոտություններ, կլինիկական հետազոտություններ, մեկ մոլեկուլ դեղը ստեղծել է մոտ 10 տարի է տևում աշխարում այսօր, դեղ հետազոտությունները պահանջվում են, հետ ոնց հեղավ ինչ-որ բան ստեղծեցին և միանգամից մտավ դաշտ։ Բայց կրիտիկական իրավիճակներում… Սա արվել է ճառահատյալ, սա արվել է, որ խուսափեն հազարավոր մահերից, և չի կարելի համեմատության մեջ դնել, մի հատ հիշենք անուն առանուն բոլոր մեր կորուստները, անվանի ճանաչված և ոչ ճանաչված, այս ողբերգության պատասխանատվություն այսօր վերցնում են մարդիկ, բժիշկ լինի, թե հասարակ ուղակի լինի դպրոցում ուսուցչուի, ինչ կապ ունի, պատասխանատվությունը վերցնում են սեպտեմբեր ամսի բռնկման համար, ով է վերցնում իր վրա պատասխանատվությունը, ես վերցնում եմ պատասխանատվությունը, ասում եմ պետք է պատվաստվել։ Ես հիշում եմ, երբ որ համավարակը, հա, այդ սկզբնական փուլն էր, լոկդաուն եղավ եւ այլն, բոլորը անխտիր ու շատ այնպես կոշտ քննադատում են կառավարությունը, դուք շատ ավելի զուսպ էիք, համարեն դեպս կոշտ չի քննադատում, որտեւ ասում էիք, դեռ ժամանակը չի, վերլուծենք, հասկանանք, կգա ժամանակը, ամբողջ չէ, հա, ես կհամադրենք, կհասկանանք, լավ էր, վատ էր, կասենք, ես հիշում եմ նաև այդ թեմայով քննարկում եղավ, հիմա ձեր կարծիքը փոխվել է, սա արդեն հա, մեկ տարուց ավել է անցել, ձեր կարծիքը ինչ-որ իմաստով փոխվել է, ինչպես է գնահատում հա, համավարակի կառավարումը այն ժամանակ, այլ երկարաժամկետ իմաստով, ոչ թե առաջ 3 ամիսը, և վերջի շրջանում։ Տեսեք, երբ մենք քննարկում էինք, դա ապրիլ ամիսն էր, երբ ինձ հայտնի պրոցեսի վերաբերյալ հարցեր տվեցին, թե ես ինչի եմ հետաձգել դատական պրոցեսը, եւ շատ հստակ է հարցում, որ մենք հիմա մտել ենք համազգային մի փորձության մեջ, երբ նման խնդիրները չեն կարող արդարացված լինել, եւ սա գիտակցաբար որոշում էր, եւ ես այսօր էլ չեմ փոշմանել այդ որոշման համար։ Թորոսյանի դատական գործը։ Եվ ես նույն արեցի եւ պատերազմի ժամանակ եւ պատրաստ եմ հետագայում էլ անել, որտեւ գիտեմ որ այն փորձությունները, որոնք մեզ բաժին ասան մարտ-ապրիլ ամիսներից հետո, մենք չենք էլ ենթադրում, որ մենք կարող ունենանք ոչ թե մեկ շաբաթվա լոկդաուն, այլ մենք կարող ենք ունենալ հունիս-հուլիսին այդպիսի մահերի քանակություն, մենք ունենանք սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին պատերազմ եւ բռնկում նոյեմբեր ամիսներին, որ մենք կարող ունենանք ներքաղաքական լարվածություն և ունենանք նաև երրորդ տալիք, հիմա էլ չորրորդի մասին խոսենք, ժամանակը չի, որևից է տեսակի ներանձնյա հարցեր քննարկելու, ես կողմնակից եմ, որ մոբիլիզացվեն բոլոր հնարավոր պրոֆեսիոնալ ուժերը մեկ շարքի մեջ, և մենք կարողանանք ընդդիմակայենք այն փորձություններին, որոնք շարունակաբար դեռ մեզ բաժին հասնելու են։ Սա բնավ չի նշանակում, որ արժանապատվության հարցերը կամ հայացքների տեսակետները կարող են փոխվել, խնդիրը կանգնած է գերակա շահեր ճանաչելու, ինչպես ճանաչում են մարդը, որ ասում եմ նստում է հանրային տրանսպորտ կամ հանրային վայրա գնում, և իր գերակա շահը չպետք է լինի իր համար իր հասանելիություն աշխատանքի կամ որևիցե մի վայր, այլ պետք է լինի այդ տրանսպորտային միջոցում գտնվող բոլորի առողջությունը իր համար պետք է գերակա լինի։ Այդպես էլ այս հարցում պետք է նվազեցնես ամբիցիաները, նվազեցնես քո պահանջները և կոմֆորտի զոնայից պետք է դուրս գալ։ Սա վերաբերում է բոլորին։ Մի իրավիճակում ենք հայտնվել, երբ որ մենք չենք կարող շարունակել այնպես, ինչպես եղել է։ Պարոն Մուրադյան, ինչով ավարտվեց Արտավազ Սահակյանի հետ այդ, չգիտեմ ինչպես բնութագրեմ, վեճ ասեմ, աշխատանքային վեճ ասեմ։ Ինչ որոշվեց մնալու ավա։ Ձեզ չդժվար ասեմ, 17 թվականից էր դեռ այսպես սկսել ես ամենը։ Բոլորս փորձում ենք ինչ-որ չափով բարելավել մեր աշխատանքային պայմանները, և դա պահանջ է։ Առավելևս եթե աշխատանքային պայմանները հիշեցնում են 30-ականներից 50-ականները այդ ժամանակահատվածը։ Նկատի ունեք պայմանը շենքային… Այո, նկատի ունեմ շենքային պայմանները, նկատի ունեմ կազմվածքը, իր կառուցվածքը, իր հագեցվածությունը, և այն ինչի մասին խոսում եմ մի փոքր առաջ, կոմֆորտի զոնայից պետք է բոլորս դուրս գանք, մեր բոլորի կյանքում բանը փոխվել, և այլևս չենք կարող շարունակել մենք պահանջները ներկայացնել նույն ինչ որ մինչև այդ։ Այս պահին շարունակում ենք աշխատել, մեծ աշխատանք է արվում, վիրաբույժը շարունակում է աշխատանքը մի քանի մետր իր սենյակից հեռու, ինչ որ իր առաջարկում էր մինչև այդ, 7 մետր տարբերությամբ, ես կարծում եմ, որ թյուրիմբռնման արդյունքում և մոռացվածության արդյունքում որոշակի հայտարարություններ արվեց, որին պետք է վերաբերվել այս պահին, այս իրավիճակում միմիայն մեծահոգաբար և զսպվածությամբ, չի որ ես փորձում եմ հնարավորինս դրսևորեմ։ Ես հիշում դուք խոստացել եք վերանորոգումից հետո վերադառնալու է, այդպես է թե ոչ, թե ինչ-որ բան փոխվել է։ Գիտեք, ես չեմ հիշում որևիցե մի բան, որ ես հանրային խոստանամ և
բացատրություն չտամ անգամ ինչի դա չեղավ, բայց այս պարագայում մենք ամեն անում ենք, որ հնարավորինը շուտ դա տեղի ունենա, այս պահին շարնակում են նույն վայրում աշխատելը, չնայած մի քանի տարբերակներ էին քննարկել այլ հիվանդանոցներում, բայց առաջի տարբերակի վրա կանգարավ նույն շենքում 7 մետր իր աշխատանքային սենյակից հեռու, այս պահին բաժամունքում ուղղակի ապամոնտաժման աշխատանքներ են արվում այն մարդկանց կողմից, որոնք ժամանակին այդտեղ դուռ եւ պատուհան են տեղադրել բարերարության սկզբունքով, այդ նույն բարերարները եկել են այդ դուռ պատուհանները հիմա տանում են շիշակները տանում են եւ կարծում եմ, որ լույսերը լարերն են հիմա ապամոնտաժում տանում։ Ես եւս կրկնում եմ, որ մեծ ահոգաբար եւ զսպացությամբ եմ վերաբերում այդ ամենին, հաշվի առնելով ինչպես հեղինակությունը, այնպես էլ ոլորտը, որ այսօր պատասխանատվությունը այս հասարակության հանդեպ ծայրահեղ բարձր է, կովիդի պատերազմի պայմաններում բժշկական ոլորտը անգամ Մուրադյան Թորոսյան փոխհարաբերությունների մեջ իրավունք չունի միջանձնյա հարցերը գերակա համարել այն խնդիրներից, որոնք ծառացել են մեր առջև։ Եվ այս առումով ես պատրաստ եմ բազմաթիվ զիջումների, բազմաթիվ տեսակետների, որոնք որ անգամ չեն հասկանա իմ մտերիմները, բայց ես գտնում եմ, որ մենք բոլորս պետք է դուրս ենք կոմֆորտի զոնայից եւ համախմբենք նոր արավիրքների, մեզ բաժին հասած արավիրքների, եղածի հետ կապված է, քիչ չի մեզ բաժին հասել, մի հատ էլ դեռևս սպասում է։ Ես համոզված եմ, որ այս համաճարակային վիճակի լուծումը դրվակային չէր, համոզված եմ, որ սա աշխարհը դեռևս անցնելու է, մենք պետք է սովորենք այս արավիրքի մեջ ունենալ համակարգված պատասխան, սա հանրային կուլտուրայի, հանրային կրթության, որը կբերի հանրային առողջապահության մոտեցումների։ Ուզեք նորից նախարարի պաշտոն ստանձնել առողջապահության։ Բացարձակ, գիտեք, ես շատ եմ լսել, երբ այնպես անկեղծանում են եւ ասում են, չէ, ինչ եք ասում, ես էլ չեմ ուզի։ Դա, գիտեք, հնարավորություն է ինչ-որ ծրագրեր իրականացնելու։ Եթե դու գտնում ես, որ այսօր քո ծրագրեր իրականացնելու հնարավորությունը քեզ չի բավարարում եւ դու կարող ես նոր ծրագրեր իրականացնել, միգուցե եւ այդ մարդկանց կարելի հասկանալ, սովորաբար դա երիտասարդների մեջ է լինում այդպիսի ցանկություն, որ իրենք համոզված են, որ ավելին կարող են անել, քան այսօր անում են։ Ես այսօր անում եմ այս վայրում համասարանում առավել, քան ինձնից սպասում էին, եւ ես մեծ բավականություն եմ ստանում այն թիմից եւ այն ծրագրերից, որը իրականացվում են այսօր միջազգական համասարանում, միջազգային ասպարեզում կրթություն տալով, գիտական հատվածը իրականացնելով, որ մենք կարողացանք այսպիսի թրիչկային զարգացում գիտության մեջ անել եւ կիրառական նոր կենտրոններ բացել։ Եվ իհարկե կլինիկական, որ մենք ամուր պաշտպան կանգնեցինք Երևան քաղաքում եւ Հայաստանում, թե մեր բնակչությանը, թե մեր զինվորներին այս մեծ երկու փորձության մեջ՝ COVID եւ պատերազմ։ Շնորհակալություն, պարոն Մուրադյան, ես հիշեցնեմ, որ Արցանց առավոտի եթերում 4 ստուդիան էր եւ մենք այսօր հյուրընկալել էինք առողջապահության նախկին նախարար Երևանի մխիթար հերացու անվան բժշկական պետական համալսարանի ռեկտոր Արմեն Մուրադյանին։